Adobe Illustrator-ի վերջի տարբերակում ավելացվել է մի նոր հնարավորություն, որը օգտագործում է արհեստական բանականությունը տեքստը խմբագրելու համար։ Ինչպես է այն աշխատում։ Եթե մենք օրինակ ներ ենք ուծել Illustrator-ի մեջ այս տեքստը, ապա մեր կոնտեքստուալ բառում մենք կարող ենք տեսնել այս նոր մենյուն, որը հնարավորություն է տալիս նորից գրել տեքստը, փոփոխել նրան արհեստական բանականության օգնությամբ, թարգմանել, ստուգել քերականությունը և հարմարացնել տվյալ տարածության մեջ, փոփոխելով տեքստի չափը։ Եկեք տեսնենք, թե այն ինչպես է աշխատում։ Եթե մենք օրինակ տանք rewrite, ապա այստեղ մենք կարող ենք տալ հրաման, կամ եթե մենք ունենք ցանկացած դատարկ տեքստի տիրույթ, նաև կարող ենք տալ հրաման, որպեսզի ստեղծվի այդ տեքստը համապատասխան մեր հուշումների։ Այժմ, քանի որ մենք ունենք տեքստը, եկեք փորձենք օրինակ այստեղ տալ հրամանը, որը կկրճատի մեր տեքստը և կսարքի այն ավելի սեղմ։ Գրելով այս հրամանը, այստեղ մենք պետք է տանք generate, որից հետո այս տեքստը արդեն հենց Illustrator-ի աշխատանքային տիրույթից կուղարկվի արհեստական բանականությանը սերվեր և այնտեղից արդեն կվերադարձվի խմբագրված մեր տեքստը։ Այժմ դուք տեսաք, որ մեր տեքստը կրճատվեց։ Եկեք անենք Ctrl+Z և այստեղից բացենք Translate-ը։ Եթե մենք տանք Translate-ը, այստեղից մենք կարող ենք ընտրել որևէ մի լեզու, որը մենք ցանկանանք թարգմանել այդ տեքստը, օրինակ կարող ենք ընտրել ֆրանսերեն և այստեղ տանք Generate։ Նորից տեքստը կուղարկվի արհեստական բանականությունը, որից հետո այս մեր տեքստը համապատասխան կթարգմանի այն լեզվին, որը մենք ընտրել ենք։ Ինչպես տեսնում եք, մենք այժմ ստացանք մեր տեքստը ֆրանսերեն լեզվով, ընդ որում, երբ որ մենք ստանում ենք արդյունքը, այստեղից մենք կարող ենք ընտրել 3 տարբերակ համապատասխան, կամ սեղմենք Reset, վերադառնանք մեր հիմնական վիճակի, կամ սեղմենք Done և հաստատենք։ Այժմ նորից ընտրեք տեքստը և նորից բացենք այս մենյուն, այստեղ մենք կարող ենք տեսնել Proofread, այսինքն ստուգել քերականությունը, երբ որ մենք այն տանք, ապա համապատասխան տեքստը նորից կուղարկվի արհեստական բանականության և կստուգվի մեր քերականությունը, կատարվի համապատասխան փոփոխություններ։ Այստեղից մենք կարող ենք սեղմել Done և հաստատենք։ Եվ վերջինը, եթե մենք օրինակ ունենք այսպիսի տեքստ, որը մեր բոքսում տեղ չի անում, դուք տեսնում եք, որ այս նշանը դառավ կարմիր, մենք կարող ենք այստեղից տալ Fit և համապատասխան դուք կտեսնեք, որ կօգտագործի մեկ կրիձիտ և կարող ենք տալ Generate։ Երբ որ մենք տալիս ենք Generate, տեքստը սկսվում է խմբագրվել համապատասխան այնպես, որպեսզի այս տիրույթում այն լիովին տեղ անի, բայց նրա իմաստը պահպանվի։ Դուք տեսնում եք, որ այժմ պարբերությունների դասավորվածությունը փոխվեց մի քիչ և համապատասխան արդեն ըստ մեր այս տիրույթի այն կրճատվեց։ Այս նոր հնարավորությունը թույլ է տալիս Adobe Illustrator-ում առանց հեռանալու մեր Artboard-ից կամ մեր աշխատանքային միջավայրից Illustrator-ում համապատասխան աշխատել տեքստի հետ, ինչպես ստեղծել, այնպես էլ խմբագրել, ստուգել քերականությունը և հարմարացնել մեր բոքսին։